Եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդման հերթական թողարկումն է, ես Նատալիա Ուսյանն եմ, բարև ձեզ։ Անցաչափած Գյումրիում Հանրապետության վարչապետի հիրավիրված արտագնահ խորհրդակցության ընթացքում քննարկվել է աղետի հետևանքով անօթևան մնացած բնակիչներին բնակարանով ապահովելու խնդիրը։ Ի կատարումն արտագնահ խորհրդակցության հանձնարարականի մարզի ղեկավարը խորհրդակցություններ հրավիրել երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովման ծրագրի շահառու հանդիսացող վանաձորցիներին, որին հաջորդել է նաև ծրագրի շահառուներ ունեցող Սպիտակ քաղաքի և 24 գյուղական համայնքների ղեկավարների հետ հանդիպումը։ Խորհրդակցության մարամասներին Արթուր Ալբանդյանը ներկայացրել է կառավարության նոր որոշումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը Շիրակի մարզում կայացած խորհրդակցության ժամանակ Լոռու և Շիրակի մարզպետներին հանձնարարել էր հանդիպել երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած բնակիչներին, քննարկել նրանց համար ընդունելի տարբերակները, որոնք երկուսն են՝ բնակարանների գնման վկայագրեր և նորակառույց բնակարան, որից հետո մեկ շաբաթվա ընթացքում զեկուցել արդյունքների մասին։ Լոռու մարզի ղեկավարը նախ հանդիպեց մարզ կենտրոնում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների հետ։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովման ծրագրի շահառու հանդիսացող Վանաձորցի 16 ընտանիքի համար դեռևս 2012-ին Glendale His ընկերությունը նախատեսում էր բազմաբնակարան շենք կառուցել Վանաձորի նախկին թիվ 2 երաժշտական դպրոցի տարածքում։ Սակայն ինչ պատճառներով շինարարություն չկատարվեց։ Վանաձորում ծրագրի շահառու է հանդիսանում 14 ընտանիք, մեկ շահառու մահացել է, մեկի համար քաղաքապետարանի բյուջեի միջոցներով բնակարան է գնվել և հանձնվել վարձակալության։ Նրանցից 11-ի հետ հանդիպման ընթացքում մարզի ղեկավարը ներկայացրեց ստեղծված իրավիճակը, առաջարկելով հստակ տեղեկացնել նոր շենքի կառուցման թե բնակարան բնակարանների գնման վկայագրերի տարբերակներն են նախընտրում։ Ընդ որում տեղեկացրեց, որ բնակարանների գնման վկայագրերի արժեքը կհամապատասխանեցվի քաղաքի կենտրոնական թաղամասերում բնակարանների կադաստրային միջին արժեքին։ Ներկա ընտանիքներից 7-ը ցանկություն հայտնեցին բնակարան ձեռք բերել բնակարանների գնման վկայագրերի միջոցով, մյուս 4-ը նոր շենքի կառուցման տարբերակը նախընտրեցին։ Տարբեր պատճառներով հանդիպմանը չներկայացած 3 ընտանիքներից ևս 2-ը նախապես տեղեկացրել են բնակարանների գնման վկայագրերի, իսկ 1-ը նոր շենքի կառուցման տարբերակը նախընտրելու մասին։ ԲԳՎ-ների տարբերակով բնակարաններ ձեռք կբերենք։ Վերջերս մենք այդ փորձ ունեցանք և Գուգարքի այդ փայտե շենքը, որ այդվեց, մենք այդ 6 շահառուների համար շատ արագ ԲԳՎ-ների տարբերակով բնակարան ձեռք բերեցին և իրենց հատկացվեց այնքան գումար, որ նույնիսկ ոչ թե Գուգարքում, այլ Վանաձոր քաղաքում բնակարան ձեռք բերեցին։ Հաջորդ օրը մարզի ղեկավարը հանդիպեց նաև նույն ծրագրի շահառուներ ունեցող Սպիտակ քաղաքի և 24 գյուղական համայնքների ղեկավարների հետ։ Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկացրեց, որ Glendale His ընկերության կողմից նշված 24 գյուղական համայնքներում մինչ օրս կառուցվել է 652 բնակելի տուն, մեկ սենյականոցի հավակնոտ 243 ընտանիքի տրամադրվել է 3 միլիոն դրամ ֆինանսական աջակցություն, ևս 5 ընտանիք դատական կարգով վերականգնել է շահառու համարվելու և ֆինանսական աջակցություն ստանալու իր իրավունքը։ Այս տարվա հունիսին Glendale His ընկերության ներկայացրել է 2011 թվականին սկսված և չավարտված 255 բնակելի տների ցանկը, նրանցից 81-ը, որոնք ավարտական փուլում են, շահագործման կհանձնվեն մինչև օգոստոսի 1-ը, 54-ն արդեն ավարտված են և ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությանը ձևակերպման նպատակով, մյուսները կավարտվեն մինչև տարեվերջ։ 16 բնակավայրերում են, 1-ը լուսաբերում, 2-ը արտադյուղում, 8-ը ծաղկաբերում, 5-ը մեծ պառնի, 18-ը կաթնաջուր, 4-ը գեղասար, Շիրականուղ 15, Գոգարան 11, Սարավարտ 18, Արևաշով 24, Լեռնավան 10, Ջրաշեն 47, Սարամեջ 10, Լեռնան 33, Լեռնապատ 39 և Դարպաս 6-ը։ Սրանով լրանում այս 255 տները։ Ինչ վերաբերվում է Սպիտակ քաղաքի շահառուներին, կառաջարկվի բնակարանների գնման վկայագրերի կամ նոր շենքի կառուցման տարբերակները, իսկ գյուղական համայնքներին ֆինանսական աջակցության տրամադրման կամ նոր տան կառուցման տարբերակները։ Մարզի ղեկավարը համայնքապետներին հանձնարարեց քաղաքացիներին իրազեկել պայմանների մասին և ներկայացնել արդյունքները։ Ամփոփելուց հետո մարզպետը բնակիչների կարծիքները կներկայացնի հուլիսի 29-ին կառավարությունում կանալիք խորհրդակցության ժամանակ։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում Լոռու մարզին նախատեսվում է հատկացնել 1 միլիարդ 326 միլիոն դրամ։ Այդ գումարով կլուծվեն ճանապարհաշինության և դպրոցաշինության հետ կապված խնդիրները, կիրականացվեն բակային շինարարական աշխատանքներ և կնորոգվեն տանիքներ։ Վանաձորի և Սպիտակ քաղաքներում հրատապ ծրագրով նախատեսված աշխատանքները վաղուց արդեն ընթացքի մեջ են, նախատեսվում են դրանք ավարտին հասցնել մինչև այս տարվա վերջ։
Լոռու մարզի 5-րդ հրատապ ծրագրով նախատեսված գումարի առույցի բաժինն ընկել է Մարզկենտրոնին։ Վանաձորի ճանապարհների շինաշխատանքների համար տրամադրվել է 230 միլիոն դրամ, իսկ 35 միլիոն դրամ էլ նախատեսվել է շենքերի բակերի վերանորոգման համար։ Անցյալ տարի 4-րդ հրատապի ժամանակ անավարտ են մնացել Թումանյան փողոցի եկեղեցուն հարող տարածքի վերանորոգման աշխատանքները, որոնք արդեն 5-րդ հրատապ ծրագրով ավարտին կհասցվեն։ Ճանապարհաշինության ծրագրով նախատեսվում է գումար նաև Վարդավարի հրապարակի կապիտալ վերանորոգման համար։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը շտապում է փարատել շրջանառվող կարծիքներն այն մասին, թե կառավարության հատկացումներն ուղղվել են քաղաքապետարանի կողմից իրականացվող ճանապարհաշինության աշխատանքներին, այսինքն հրատապ ծրագրով նախատեսված եւ քաղաքապետարանի կողմից իրականացվող աշխատանքները համընկնում են։ Նման բան չկա, որովհետեւ Թումանյան փողոցում մենք հենց որ իմացանք հրատապով 5-րդ հրատապով պետք է կապիտալ վերանորոգումներ անի, մենք ընդտեղից գումարները հանեցինք փոսային նորոգումների, որպիսի ամբողջությամբ կառավարության տված գումարներով անենք, հիմա արդեն իսկ ընդտեղ աշխատանքները սկսվել է։ Ընթացքի մեջ են նաև բակային վերանորոգումները։ Ծրագրի համաձայն բոլոր աշխատանքները նախատեսվում է ավարտել մինչև դեկտեմբերի 31-ը, սակայն քաղաքապետը խոստանում է, գործի հաջող ընթացքի դեպքում շինաշխատանքները կավարտվեն սեպտեմբերի վերջին կամ հոկտեմբերի կեսերին։ Սպիտակ քաղաքում ևս ընթանում են 5-րդ հրատապով նախատեսված վերանորոգումներ։ Ծրագրով սպիտակին է հատկացվել 60 միլիոն դրամ, որից 44 միլիոնը կտրամադրվի փոսային վերանորոգումների, իսկ մյուս մասն էլ տանիքների նորոգման համար։ Մենք ունենք մեր ծառացած մի ծանր խնդիր, բազմաբնական մի շենքի, տանիքի վերանորոգման խնդիրն է, այս խնդիրները մտել է ծրագրի մեջ, շուտով կսկսենք եւ մի ճանապարհ ունենք Հայգեստան մեկ թաղամաստանող, որտեղ հենապատի կարիք կա, եթե չկատարենք այդ աշխատանքները, ճանապարհը փլուզման եզրին է։ Այս առումով իհարկե ծրագիրը ամփոխարինել է, ցանկալի է, որպեսզի մեր պետությունը մի քիչ ավելի շատ գումարներ տրամադրի այս ծրագրին, ուսում եմ, որ առաջիկայում հենց այդպես էլ կլինի, որպեսզի համայնքները մարզերում համաչափ զարգանան։ Կարևորելով հրատապ ծրագրի նշանակությունը, Սպիտակի քաղաքապետը նկատում է, այն ուղղված է մարզերի համաչափ զարգացմանը։ Նրա դիտարկմամբ սովորաբար համայնքներում շատ խնդիրներ լուծելու եւ հատկապես հիմնանորոգումներ կատարելու համար սեփական բյուջեն չի բավարարում։ Հրատապ ծրագիրն այս առումով մեծ օգնություն է կառավարության կողմից, ասում է Գագիկ Սահակյանը եւ հույս հայտնում, որ այն շարունակական բնույթ կունենա։ Աննե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի կառավարության 5-րդ հրատապ ծրագրով Մարզի Օձունի տարածաշրջանի համայնքներում տեղադրվել են 10 հակակարգտային կայաններ։ Մարզպետ Արթուր Ալբանդյանի հանձնարարականով Երակոմ խորհրդակցություն է տեղի ունեցել, որի արդյունքում էլ ընտրվել են այն 10 կայանների տեղադրման գոտիները, որոնց շրջակա համայնքների ցանկատարածությունները շատ հաճախ են դուժում կարգտահարությունից։ Նպատակն այն է, որ մի լայն շրջանով կարգտային ամպերի դեմ ստեղծել հակակարգտային ճակատ։ Ծրագրի իրականացման ավարտին հակակարգտային ճակատ կստեղծվի Օձուն ամրագից բնագծով։ Լոռու մարզի Օձուն համայնքում առաջին հակակարգտականը տեղադրվել է 2009 թվականին համայնքի միջոցներով։ Կառավարության որոշմամբ մարզում այս տարի 5 հակակարգտական է տեղադրվել։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում ևս 10 կայան տեղադրվեց Օձունի տարածաշրջանում։ Կառավարության 532 որոշումով 5-րդ հրատապի շրջանակներում մարզին հատկացվել է 444 միլիոն դրամ, որից 40 միլիոն դրամ նախատեսված էր հակակարգտականներ գնելու համար։ Լոռու մարզի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի խոսքով Ստեփանավանի եւ Օձունի տարածաշրջանում Շրջանում հակակարգտականների անհրաժեշտությունը մեծ է, հատկապես այն պատճառով, որ այստեղ տեղումների քանակը ավելի շատ է, և տարածաշրջանում կարկուտի հետևանքով հաճախ են տուժում ցանկատարածությունները՝ ցորենի, կարտոֆիլի, եգիպտացորենի։ Հակակարգտականների խնդիրը լուծելու համար հատուկ հանձնարարական արվել է մարզի ղեկավարի կողմից։ Ուրեմն այդ համայնքներն են Օձուն, Այգեհատ Ծաթեր, Արևածակ, Կարմիր Աղեգի, Մղարտ, Կողես, Լեջան ամրագից։ Այսինքն տրվել էին համայնքները, որտեղ կարկուտի հաճախականության, ասենք, հաճախականությունը ավելի շատ է։ Մեր համայնքի ղեկավարները իրենք իրենց կողմից ընդամենը, ասենք, խճապատում են, ուղիղ, ասենք, մակերես են պատրաստում, իսկ մնացածը այն կազմակերպությունը, որի հետ մենք
կնքել ենք պայմանագիր, արդեն տեղադրումը բերելը, տեղափոխելը բոլորը իրենց վրա է։ Հակակարգտային կաների տեղադրման վայրերն ընտրվել են արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետների հետ խորհրդակցելով։ Դրանք արդեն փորձարկվել են, ինչպես մնացած կաները, սրանք ևս կլինեն արտակարգ իրավիճակների նախարարության հսկողության տակ և կկառավարվեն Լոռու մարզի հակակարգտային կենտրոնի կողմից։ Ընտրության վայրերը Մևանց ՊՕԱԿ-ի մասնագետների հետ միասին մենք ենք ընտրել, որպեսզի ավելի էֆեկտիվ լինի։ Դե 10 կայան է, երկրորդ գիծը համարյա կլրանա, պաշտպանական երկրորդ գիծը, բայց ճիշտն ասած, այդ կայաններ արդեն տեղադրվում է, 5-ը տեղադրվել է, 5-ն էլ այսօր է տեղադրվում, եւ ինչքան շուտ հանձնենք շահագործման, ընդունենք մեր ձեռքի տակ ունենանք, այնքան էֆեկտիվությունը բարձր կլինի։ Օձունի տարածաշրջանի յուրաքանչյուր համայնքում հակակարգտային 1 կանի համար հատկացվել է 15 քառակուսի մետր տարածք։ Լոռու Մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Օհանյանը նշեց, որ այս համայնքներն են գոտիներն են, որտեղ առատ բերք է սպասվում։ Նախնական հաշվարկներով մոտ 1000 հեկտար վարելահողեր նշված ծրագրի իրականացման դեպքում կապահովեն կարկուտների պատճառով վնասներից։ Օձունի համայնքապետը վստահ է, հակակարգտականները կտան դրական ազդեցություն, բերքն էլ ավելի որակով կլինի գյուղացին վստահ, ցանքատարածություններն էլ ավելի պաշտպանված։ Այստեղ 1 կայանը բավական չէր, ասում է համայնքի ղեկավարը, հետո ավելացնում, որ այս հակակարգտականները հնարավորություն կտան, որ գյուղացին տեսնի իր աշխատանքի պտուղները։ Մեր կայանները կարողանում են սպասարկել տարածքի մի մասը, իսկ մի մասը բաց էր մնացել։ Եվ բազմիցս դիմել ենք Լոռու Մարզպետին, որպեսի աջակցի այս հարցում։ Սա նաև մեծ հույս է գյուղացու համար, որպեսի ավելի չվարվող հողերի քանակն ավելանա, որովհետև այս կայանների տեղադրումը, ես կարծում եմ, շատ մարդկանց նաև ոգևորելու է։ Այսպիսով մարզը ևս 10 հակակարգտականով զինվեց։ Մասնագետներն էլ խոստանում են, որ սարքավորումների շնորհիվ մարզը կունենա ավելի առատ բերք։ Գյուղացին էլ գոհ կմնա իր աշխատանքի արդյունքից։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Կայացավ միջազգային կարգի սպորտի վարպետ աշխարհի երակի գավաթակիր Ստեփան Սարգսյանի մրցանակների խաղարկության 19-րդ միջազգային մրցաշարը։ Լոռու մարզ կենտրոնում են Ռուսաստանի, Ուկրաինայի, Բելարուսի, Իրանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Բուլղարիայի, Վրաստանի և Հայաստանի ուժեղագույն ըմբիշները։ Մրցաշարի բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուստ Ծաղակյանը, Հայաստանի Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը, ազգային ժողովի պատգամավորներ Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, օլիմպիական խաղերի, աշխարհի և Եվրոպայի չեմպիոններ, տարբեր երկրների ժամանակահյուրեր և մարզաշխատողներ։ Լորեցի ըմբիշ Նարեկ Սիրունյանը վրաց հակառակորդի դեմ պայքարի արդյունքում արժանացավ արծաթե մեդալի։ Նարեկ Սիրունյանին Լոռու մարզպետի կողմից պատվոգիր և դրամական պարգև հանձնեց Տիգրան Բադոյանը։ Հուլիսի 20-ին եզրափակիչ փուլում պարզ դարձան մրցումների արդյունքները, քաշային 3 արգերում հաղթող ճանաչվեցին Իրանի, երրորդում Ռուսաստանի և երկրորդում Վրաստանի ներկայացուցիչները։ Մրցանակների հանձնման մասնակցեցին նաև Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մուհամեդ Ռեզեին և գլխավոր հյուպատոս Հուսեին Մանաչերին։ Շարունակում ենք թողարկումը։ 11 տարի շարունակ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար պայքարում են Հանրապետության լավագույն մարզական ընտանիքները։ Այս տարիների ընթացքում նրանց թիվն ավելացել է, պայքարն էլ դարձել դժվար, միևնույն ժամանակ հետաքրքիր, ասում է Լոռու Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետը։ Մրցույթի նպատակն է նպաստել հայ ընտանիքներում առողջ ապրելակերպի արմատավորմանը և ամուր ընտանիք ունենալուն։ Մարզական ընտանիք մրցույթի քաղաքային և մարզային փուլերն ավարտված են, հանրապետական փուլը կայացավ հուլիսի 21-ից 27-ը Ծաղկաձորում։ Մասնակիցների թվում ոչ միայն քաղաքային համայնքների մարզասեր ընտանիքներ են, մրցույթին մասնակցում են նաև գյուղական համայնքների ընտանիքներ։ Մարզական ընտանիք 2014-ի հանրապետական փուլին մասնակցում են 7 ընտանիք Վանաձորից, 4 ընտանիք Ալավերդի, 1 ընտանիք Ստեփանավան համայնքից։ Հաշմանդամություն ունեցող անձանց լավագույն մարզական ընտանիք 2014 մրցույթին Սպիտակ համայնքից մասնակցում էր 1 ընտանիք։ Լորեցի մարզասեր ընտանիքները մեկնելուց առաջ խոսեցին իրենց պատրաստվածության և մինչև հանրապետական փուլը գրանցած հաջողություններից։ Այս տարի կարելի ասել ավելի հետաքրքիր անցավ, քաղաքում գրավեցինք առաջին տեղը, մարզում երկրորդ։ Բացառիկ նախագծերից է, որտեղ պետության ներդրած միջոցները, կարելի ասել, ամենաարդարացված, ամենանպատակային տեղերից են, որովհետև ամուր պետության համար ամենայն դեպս դարմեր մեծերն են ասել, որ ամուր ընտանիք է պետք։ 2 մրցույթ կար, դրանք հաղթել են և այսօր գնում ենք Ծաղկաձոր մեծ հույսերով։
Ռազմիկ Խաչատրյանը մասնակցում է մրցույթին առաջին իսկ օրից, ընդհանուր դասերում մշտապես հետևել է առողջ ապրելակերպին։ Աշխատանքի բերումով տարիներ առաջ տեղափոխվել է եւ այժմ մարզական ընտանիք մրցույթին ներկայացնում է Ալավերդին։ Ծրագիրը նպաստում է, որ հայ ընտանիքներում առողջ ու ներդաշնակ մթնոլորտերի, ստեղծելով նաեւ ընտանիքների միջև նոր ընկերություն, ասում է վերջինս։ Ժամանակին եղել եմ մարզիկ, զբաղվել եմ ազատ նշանարտով, իմ տղաները նույնպես միայն կինս ա, որ ասենք մեզ նայելով ինքն էլ մտավ սպորտի աշխարհ։ Ուրեմն մենք այս 11 տարիների ընթացքում ունեցել ենք 2 հատ Հայաստանի չեմպիոն, 2 անգամ 3-րդ մրցանակակիր։ Լոռու Մարզպետյան միջական ուշադրությամբ հոգացվել է մասնակիցների փոխադրման, նրանց կացության, սպորտային հագուստով եւ պարագաներով ապահովված լինելու խնդիրները։ Ընտանիքների հետ է ընտրություն կատարվել, թե ինչպիսի մարզահագուստ ընտրել եւ Մարզպետի անմիջական ուրեմն հոգացությամբ նախապատրաստվել ենք այս մրցումների եւ մի խոսքով կարծում եմ, որ մենք արդյունքներ կունենանք։ Ինչպես սպասվում էր, մարզական ընտանիք 2014-ի լոռեթի մասնակիցները հանդես են եկել լավ արդյունքներով եւ բարձր ցուցանիշներ գրանցել առանձին վարժություններում։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ ճանաչողականացով Լոռու մարզումների բնապահպանության նորանշանակ նախարար Արամայիս Գրիգորյանը նայցելեց Metal Press ընկերությանը պատկանող ճոճկանի փոչամբար, այնուհետև եղավ նաև թեղուտ ընկերությունում եւ ցանոթացավ ընկերության կողմից նոր հանքավարի շահգործման աշխատանքների իրականացման ընթացքում բնապահպանական նորմերի պահպանմանը։ Մինչ թեղուտ ընկերության տարածք մուտք գործելը բնապահպանության նախարարը եւ նրան ուղեկցող խումբը անձնական փորձով ցանոթացան այն ընթացակարգին, որով տարածքում գտնվելու անվտանգության պայմանների վերաբերյալ հրահանգավորում են անցնում եւ անհատական անվտանգության պարագաներ ստանում ընկերության բոլոր այցելուները։ Այցելության առաջին օբյեկտը Պոչանքային տնտեսության հիմնական կառույցներն էին։ Թեղուտի լեռնահանքային համալիրում արտադրության մեկնարկին հաշված օրեր են մնացել եւ նախարարը ցանկացել էր անձամբ ծանոթանալ բնապահպանական առումով առավել մեծ ուշադրության արժանի ուղակների եւ ենթակառույցների նախամեկնարկային վիճակին։ Բնապահպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումների կողմից դրական փորձաքննական եզրակացություն ստացած աշխատանքային նախագծի համաձայն Թեղուտի լեռնահանքային համալիրում իրականացվելու է արտադրական ջրերի փակ շրջանառություն, որը բացառում է շրջակա ջրային միջավայրի աղտոտումը։ Նախարարը հնարավորություն ունեցավ անձամբ տեսնելու եւ համոզվելու, որ արված աշխատանքները համապատասխանում են փորձաքննության անցած նախագծային լուծումներին։ Փոչամբարում ոնց որ թե ամեն ինչը նորմալ է, հուսով ենք, որ եթե պլանավորված աշխատանքը իրականացվում եւ լիարժեք փորձաքննություն անցել, հուսով ենք, որ նման տեղերում, մյուս տեղերում նույնպես խնդիրները նորմալ կլինի։ Նախարարի գլխավորած պատվիրակությունն այցելեց նաև բացահանքի տարածք։ Եղավ ֆաբրիկայում, որտեղ աշխատանքների ընթացքը մանրամասն ներկայացրեց ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Դեյվիդ Ջենսենը։ Ֆաբրիկայում այս պահին ամբողջ թափով պատրաստում են արտադրության մեկնարկին, որպիսի հնարավոր լինի նախանշված ժամկետում թողարկել ապրանքային խտանյութ։ Սեպտեմբերի արդեն առաջի 10-օրյակում մեր մասնագետների, դրսի մասնագետների եւ ընդհանուր հաջողության արդյունքում կծնվի արդեն առաջին արտադրանք։ Ամփոփելով աշխատանքային այց նախարարը նշեց, որ ուրախ է, որ ընկերությունը պահպանում է ստանդարտ բոլոր պարտավորությունները բնապահպանական նորմերի պահպանման առումով։ Հետարքիր էր, որ ամբողջությամբ հզոր տեխնոլոգիային իրականացնելու առաջին անգամ հանրապետությունում փակ ցիկլի համակարգը իրականացվելու փոչամբարի հետ կապված, այսինքն օգտագործվող ջուրը կրկնակի երրորդ անգամ օգտագործելու է, այստեղ մենք կունենանք նաև ջրի խնայողություններ, բնականաբար կունենանք նաև աղտոտվածության հետ կապված ավելորդ տարածներում մենք աղտոտվածություն չենք ուրեմն ունենա բնականաբար, եւ սեփականատերերի պարտավորությունները, ինչ որ իրենք վերցրել էին նախնական իրենց խոստումների հետ կապված, բնականաբար իրականացնում են, եւ առաջիկայում էլ պատրաստական են լինելու տարածաշրջանի բնակության խնդիրներին, ոչ միայն համայնքի հետ կապված, այլ ամբողջ տարածաշրջանի հետ կապված խնդիրներին, որպիսի իրենք կարողանան ինչ որ չափով օգտակար լինել։ Մենք բնապահպանական խնդիրների առումով այս պահին արդեն հուսով են, որ ամեն ինչ բարեհաջող է ընթանալու, որևէ խնդիր չենք ունենա։ Տեր խորհրդային տարիներին Վանաձորի ճամբարներում իրենց ամառային հանգիստն էին կազմակերպում շուրջ 14,000 երեխա։ Անկախության առաջին տարիներին այդ ճամբարները դադարեցին գործել։ Միայն վերջին տասնամյակում ծիծեռնակ ճամբարի գործունեությունն իր հովանու ներքո առավ գուգարած թեմի առաջնորդարանը։ Սեպու հարքեպիսկոպոս Չուլջյանի նախաձեռնությամբ ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացնում Հայաստանի տարբեր մարզերի և Սփյուռքահայ 800-ից 1,000 երեխա։ Ճամբարի աշխատանքը շարունակվում է մինչև օգոստոսի վերջ։ Իդեպ Լոռու մարզից շուրջ 500 երեխա պետբյուջեի շրջանակներում կհանգստանա հանրապետության տարբեր ճամբարներում։
Արդեն 13 տարի Վանաձորի գեղատեսիլ բնության գրկում գուգարած թեմի առաջնորդարանի Հովանու ներքո գործում է ծիծեռնակ ճամբարը։ Այս տարի այնտեղ կհանգստանան ինչպես Լոռու և Շիրակի մարզերի, այնպես էլ Հայաստանում գտնվող սիրիահայ երեխաներ։ Ընդհանուր առմամբ նրանց թիվը հասնում է 850-ի։ Առաջին ծիծեռնակներն արդեն վայելում են իրենց ամառային հանգիստը։ Վաղ առավոտից նրանց օրն սկսվում է շեփորի կանչով ու տողանով, որից հետո ճամբարականներն անցնում են օրվա ծրագրին, իսկ ծրագիրն այստեղ հագեցած է։ Մարզական տարբեր խաղեր, շաշկի, շախմատ, ֆուտբոլ, թենիս, ավագ տարիքի պատանիները մանկավարժների հսկողությամբ օգտվում են նաև ճամբարի լողավազանից։ Հատուկ ուշադրություն է դարձվում երեխաների հետ տարվող ուսումնադաստիարակչական աշխատանքներին, որի նպատակն է սերմանել երեխայի մեջ սեր դեպի հայրենիքն ու հայոց եկեղեցին։ Այսօր իմ ծնունդս է, դոնեցինք և նվերներ արի։ Ես երկրորդ անգամ է, որ հանգստանում եմ ծիծեռնակ ճամբարում և շնորհակալություն եմ հայտնում գուգատեմի առաջնորդին։ Շատ հաջելի կանցնենք օրերնից, ու դելիքները, առաջին օրը մի քիչ դժվարություն, կդանք լեզվի մեջ, ինչպես ուտը խոսանք, բայց հիմա արդեն վարժություն եղավ մեր հետ, նոր ընկերներ ծանոթացանք և շատ հաջելի կանցնի գոր։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, այստեղ խաղեր ենք սովորում, ժամանակը շատ լավ անցկացնում ենք։ Ճամբարի տարածքում է գտնվում սրբոց մանկաց մատուրը, ինչպես յուրաքանչյուր հերթափոխի ժամանակ, այս անգամ էլ հոգևոր դասի ներկայացուցիչների մասնակցությամբ այստեղ մատուցվեց սուրբ պատարակ, որի պատարակիչն էր Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Ճամբարում պատարակները մատուցվում են նաև վարդավարի և խաղողոր ներքի տաղավար տոներին։ Այս ճամբարը և ծիծեռնակ ճամբարի թեմական ոգին, այդ մոտեցումը նա մի այլ որակ է մտրել իր կյանքի մեջ և որակական փոփոխությունը կարծեմ թե արդեն իրականացված վիճակ է։ 13 տարիները քիչ չեն, շատ էլ չեն, որովհետև ամեն տարի կայանում է ճամբարը, ամեն տարի նոր ոգով, նույն կերպով, նույնոթեով։ Կարծեմ թե որ առանց սուրբ պատարակների մատուցման հնարավոր չէ այլևս պատկերացնել ճամբարը։ Ձևավորված ավանդույթի համաձայն յուրաքանչյուր հերթափոխի ժամանակ վարդանանց հետնորդներ փողային նվագախմբի ուղեկցությամբ երեխաները գնում են նաև ուխտագնացության դեպի Սուրբ Գիգոր Նարեկացի եկեղեցին։ Այստեղ Տեր Վահան Քահանա Ազարյանը նրանց հետ անցկացրեց հոգևոր դաս, բացատրելով երեխաներին ուխտագնացության նշանակության ու դրա կարևորության մասին։ Ճամբարականների առօրյային ծանոթանալու և մեկ օրով այդ առօրյայի մաս կազմելու նպատակով ծիծեռնակ ճամբար է այցելել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նրան ուղեկցում էր գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, ով ներկայացրեց հյուրին ճամբարականների առօրյան։ Հյուրի պատվին երեխաները տողանի կանգնեցին։ Այսօր մարզպետը մեր հարգաժան ժամանակ կդավ նաև հանդիպելու ձեզ հետ, ուր հանգստանում են Ալավերդից, Վանաձորից, Երևանից մի քանիսը և հատկապես մեր սիրիահայ եղբայրները, փոքրիկները։ Բարի կարուս պարոն Մարզպետ։ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանն իր խոսքում նկատեց, որ երեխաներն այսօր ճամբարում են գտնվում բարերարների շնորհիվ։ Այդ շարքում նա առանձնացրեց Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչքավորներ Արմեն Մխոյանին և Արտակ Էվոյանին։ Ալավերդու քաղաքապետանի նախաձեռնությամբ ճամբար կայցելեն այդ տարածաշրջանի 150 երեխա։ Գերաշնոր առաջնորդի օրդորով երեխաները ճամբարական ծափերով ողջունեցին բոլոր հովանավորներին։ Քանի որ մարզպետի այցելահանգել էր ճամբարականների 4-ի ծննդյան տոնակատարության հետ, ուստի Արթուր Նալբանդյանը ձեռնունայն չէ եկել։ Մեծ էր երեխաների ուրախությունն ու զարմանքը, երբ մարզպետը ոչ միայն շնորհավորեց երեխաներին, այլև նրանց տվեց հայ գրողների հեքիաթների ժողովածուներ և հուշանվերներ։ Տողանից հետո Արթուր Նալբանդյանը ցանկացավ ծանոթանալ նաև երեխաների սննդակարգին, իսկ քանի որ մինչև ճաշի ժամը դեռ բավականին ժամանակ կար, նա որոշեց այն արդյունավետ օգտագործել ու տաղավարներից մեկում զրույցի բռնվել երեխաների հետ։ Զրույցն այնքան մտերմիկ էր, որ ոչ հյուրերը, ոչ էլ ճամբարականները չնկատեցին, թե ինչպես անցավ ժամանակը, իսկ ճաշարանում արդեն սեղան նստելուց առաջ ճամբարականները հոտնկայս ու բարձրաձայն աղոթք բարձրացրին առաստված, շնորհակալություն հայտնելով տիրոջը։ Խոսելով ծիծեռնակ ճամբարի մասին մի այլ պատկերացում ունես, բայց երբ որ անձամբ այցելում ես ծիծեռնակ ճամբար և տեսնում ես կատարված աշխատանքը, տեսնում ես, թե ինչ ահռելի աշխատանք է կատարվում հայրենասիրության,
ռազմահայրենասիրական դաստիարակության գործի մեջ, ապա տեսնում ես, որ իրոք գուգարած թեմը այս առումով նույնպես մեծ աշխատանք է կատարում, և մենք ճամբարից թեկուզ մի քանի օրում, բայց դուրս են գալիս կրթված, դաստիարակված, իրենց հայրենիքը սիրող երեխաներ։ Իսկ արդեն հաջորդ ճաշի ժամանակ ճամբարում ձևավորված եւս մի ավանդույթի համաձայնել երեխաները շնորհավորեցին իրենց ընկերների ծննդյան օրը՝ տոնական գեղեցիկ ու համեղ տորթով, գույնզգույն փուչիկներով, երկու պարով, որոնք ապահովում էին բարձր տրամադրություն։ Հոբելյարները հուշանվերներ ստացան նաեւ ճամբարի հոգևոր տեսուչ Տեր Մերուժան Քահանա Սողոյանից։ Աննե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Փոքր ու միջին ձեռնարկատիրությունը խրախուսելու համար այսօր երկրում փորձ է արվում խթանել գործարարությունը, սակայն որպեսզի զարգանա ձեռնարկատիրությունը, անհրաժեշտ են մի շարք գործոններ, մասնավորապես բարենպաստ բիզնես միջավայր, արդար մրցակցություն և իհարկե հարկային արտոնություններ։ Թերևս դա իր առիթը, որ շրջանառության հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարվեցին։ Հարկային բեռի թեթևացումն իհարկե գործարարության զարգացման երաշխիքներից է, սակայն լոռու մարզի գործարարները որոշակի մտավախություններ ունեն։ Դեռ 2000 թվականին Ռուսդան ժամանակ պատասխանատվությամբ ընկերությունը սկսեց արդյունավետ գործունեություն ծավալել, ապահովված էր տեղական շուկան ու մասնակցությունը ցուցահանդեսներում, սակայն ընթացիկ դժվարություններն ու տնտեսական ճգնաժամն իրենց հետ կթողեցին նաև այս ընկերության արտահանման վրա։ Չինաստանից և Թուրքիայից էժան ու անորակ ապրանքների ներմուծման պատճառով ձեռնարկատիրությունը կորցրեց շուկան և աշխատում է արդեն փոքր պատվիրատուների հետ։ Եկամուտ չլինելու պատճառով ձեռնարկատիրության ղեկավարն աշխատանքը գնահատում է բավարար։ Լավ կլինի, հաճելի կլինի, եթե փոքր միջին բիզնեսին մեր կառավարությունը որոշ զիջումների գնա, որոշ աջակցությունների տա, մենք կարողանանք աշխատել, որովհետև այսօրվա վիճակով ես 2000 թվականից աշխատում եմ ու անընդհատ միշտ պայքարել եմ մեր հայրենական արտադրանքը զարգացնել, և ոչ մի ընկճվածություն չեմ ունեցել, անընդհատ լավատեսորեն մտածելով աշխատել եմ, որ լավ լինի, աշխատեմ, չփակվի, մի փոքր էլի զակասի դեպքում մենք աշխատենք։ Շատ գոհ եմ իմ աշխատանքից, եթե իհարկե պատվերներ ունենում ենք, մեր ղեկավարը նախընտրում է պատվեր վերցնի այնքանով, որ մենք միշտ աշխատենք։ Ձեռնարկության անդամները հույս ունեն, որ հարկային դաշտում կատարված օրենսդրական փոփոխությունները կնպաստեն իրենց բիզնեսի զարգացմանը։ Բարեփոխումների դրական հետևանքներին ուզում են հավատալ նաև կարակարեն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության աշխատակիցները։ Ընկերությունն զբաղվում է կատնամթերքի արտադրությամբ ու խոշոր եղջերավորների բուծմամբ։ Բանն այն է, որ 2001 թվականից կազմակերպությունը կաթը մթերում էր գյուղացիներից, սակայն բիզնեսին հարվածել է մենաշնորային դաշտը, որն իր կներն է թելադրել շուկային ու կաթը գյուղացուց բարձր գներով վերցրել։ Դրա հետևանքով որոշ ձեռնարկատիրություններ փակվել են, իսկ առակարեն ընկերությունը իր տարբերակն է գտել։ Կատնամթերքների արտադրության զուգահեռ զբաղվել նաև անասնաբուծությամբ։ Ես որոշեցի հիմնականում ունենալ մեր կաթը, որը որպեսի մեծ արտադրողներ չկարողանան մեծ ազդեցություն ունենալ իմ բիզնեսի վրա։ Շրջանառության հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարված փոփոխությունները ընկերության ղեկավարին հույս չեն ներշնչում, ըստ նրա այն կարող են նոր խնդիրների առիթ դառնալ։ Ես հասկանում եմ, որ դրա տակ միգուցե լինի շատ մեծ թղթաբանական փաթեթների հավաքում, որը մեծ դժվարություններ առաջացնելու, քանի որ մենք բնականաբար օգտվում ենք այլ ծառայություններից, դա կլինի փաթեթավորում, տարաների գնումը եւ այլ թղթաբանություն, որի հետ կապված մշտական կարող ենք ունենալ պրոբլեմներ։ Ամեն դեպքում փոփոխություններին համահունչ կփորձեն աշխատել։ Աշխատում ենք մեր երկրում, սիրում ենք մեր հայրենիքը, ասում է Կարեն Ղուկասյանն ու խնդրի շուրջ հայտնում իր մտավախությունը, միայն թե այնպես չլինի, որ փոփոխված օրենքը գործի միայն փոքր ու միջին ձեռներեցների համար, իսկ խոշոր հարկատունները շարունակեն գործել ըստ վերում։ Աննե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդու քաղաքային թատրոնը թատերասեր ալավերդիների ներկայացրեց նոր ներկայացում։ Շտապ հարկավոր է 5000 եվրո, այսպես է կոչվում ներկայացումը, որը բեմադրել է Հրաչիա Պապինյանը։ Կատակերգության սյուժեն վերցված է ֆրանսիական հայտնի գեղարվեստական ֆիլմի ռուսականացված տարբերակից, որը մոտեցված է հայկական իրականությանը։ Կատակերգության գլխավոր հերոսի կերպարման մնավորում է Ալավերդու քաղաքային թատրոնի դերասան Գագիկ Բաբլումյանը։ Հերոսը դերասան է, որը գումարի դիմաց պայմանավորվածություն է ձեռք բերում ներկայացման հերոսուհու փեսացուի մոտ խաղալ նրա մոր դերը։ Այստեղից էլ սկսվում է խառնաշփոթը։ Փեսան հետո իման մեջ ճշմարտություն ինչպես հասկացաք եւ ներում է
Դե հանուն սիրո իմ կարծիքով ամեն ինչի մարդ կարող է դիմել, որովհետև այդ նենց պահ էր իմ մոտ ստացվել, որ լուսնեի մոտ ստացվել, որ պետք է պարտադիր ինչ-որ մի բան անեի, որ ծանոթացնեի իմ մայրիկի, հայրիկի հետ։ Ներկայացման բեմադրիչ Հրաչյա Պապինյանը պատմում է, որ վերջին շրջանում թատրոնում հիմնականում դրամատիկ գործեր են բեմադրվել։ Այդ պատճառով էլ այս անգամ որոշվել է թեթև ու ժպիտ պարգևող կատակերգություն բեմադրել։ Ինչ վերաբերում է կոնկրետ պրեմիերային, ապա այնտեղ ստեղծագործական առումով զարգացման տեղ ունի, ասում են նա։ Ստեղծագործող մարդը երբեք գոհ չի լինում արված արդյունքից, ոչ թե նրա համար, որ հիմա հարցազրույց եմ տալի դրա համար եմ ասում, իրականում ներկայացումից ներկայացում հասունանում է։ Հիմա սա պրեմիերա էր, այսինքն դրված վերջակետ, որը ստեղծագործական պրոցեսների ընթացքում անընդհատ ինքնաճելու, զարգանալու է, ավելանալու է, ինչ-որ բան փոխվելու է և գտնվելու է ձևը։ Սովորաբար լավագույն ներկայացմանը մեջ 4-5-րդ անգամ երբ որ խաղում են։ Հույս ունեմ, որոշակի շտկումներ դեռևս կանենք, որոշակի հղկումներ կանենք։ Նոր պրեմիերային հաջորդել են ինտենսիվ աշխատանքները նոր բեմադրության իրականացման ուղղությամբ։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ռեժիսոր Նունե Խեչմյանը սկսել է Վիլյամ Սարոյանի Տարեկանի Արտում պիեսի բեմադրությունը։ Հաջողության դեպքում այն կներկայացվի թատերական լոռի փառատոնին, իսկ պահանջվում է 5000 եվրո ներկայացման բեմադրական աշխատանքներն իրականացնելու նպատակով քաղաքապետանը ֆինանսական միջոցներ է հատկացրել, ինչի հետևանքով նոր ներկայացումը ստացվել է չափազանց գունեղ։ Շատ հաճելի է, որ լոռու մարզում այս քաղաքում այսպիսի գեղեցիկ, ուրախ, խալի կատակերգություն ենք տեսնում։ Շատ լավն է։ Շուրջ 2 ամիս թատրոնը հնարավորություն չի ունենա ներկայացումներ խաղալ, քանի որ հոկտեմբերին մեկնարկելիք թատերական լոռի փառատոնից առաջ սկսվել է Ալավերդու մշակույթի կենտրոնի բեմի վերակառուցման և դերասանական հատվածի կապիտալ նորոգման աշխատանքները։ Մերիկոլոլյան, Էմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, նաև վերջին թողարկում արձակուրդ մեկնելուց առաջ։ Արձակուրդից կվերադառնանք սեպտեմբերին, իսկ հետարձակուրդային առաջին թողարկումը սեպտեմբերի 8-ին է։ Եթերում լոռու Մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդումներ, մաղթում է Մոգոսլոսյան, հաճելի հանգիստ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։